Բարի երեկո, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու, մեր տաղավար գալու համար եւ առաջին հարցս մեր այսօրվա թողարկումը ամբողջությամբ արտահերթ ընտրություններին է նվիրված եւ գիտակցում, որ ընտրություններն են քաղաքական ճգնաժամից դուրս գալու միակ անցնցում ելքը, թե պարտադրված քայլ ապակայունացնող իրավիճակում, որովհետև իշխանությունը Տիկին Բաղդասարյան դեռ 1 ամիս առաջ հայտարարում էր հասարակության շրջանում չկա արտահերթ ընտրությունների պահանջ։ Սկզբից ձեզ տանք խոսքը, չէ, պարոն Խաչատրյան։ Հետո կշարունակենք եւ դուք ձեր կարծիքն կասեք։ Համեցեք։ Իրականում մոտեցումը կառավարող քաղաքական ուժի այնպիսին է, որ ցանկացած լարում եւ ցանկացած ճգնաժամ պետք է իր ելքերը գտնի միայն ժողովրդավարական լուծումներով։ Այո, մենք հետայած գցելով եւ տեսնելով թե ինչպիսի քաղաքական հայտարարություն եղել է 1 ամիս առաջ, գտնում ենք, որ հասարակության մեջ այժմ ավելի խորացած եւ արմատացած խնդիրներ կան, որոնք կարծում եմ լուծումները իսկապես ավելի առաջնային էին, քան ընտրական process-ների գնալը։ Բայց հաջորդող դեպքերը եւ դեպքերի զարգացումը բերեց այնպիսի մեկ կետի, որի ցանկացալուծումը կարծում եմ արտահերթ ընտրությունների տրամաբանության մեջ պետք է լինի։ Իրապես տեսեք, մեկ խնդիր կա, որ հետպատերազմական Հայաստանում ծառացած բազմաթիվ խնդիրներ կան, որոնք պահանջում են րոպեական եւ շատ արագ լուծումներ։ Բայց եթե այդ լուծումները խոչընդոտվում են տարբեր քաղաքական ուժերի ժամանակից ոչ պահանջվող այսպիսի խնդիրներով, ես կարծում եմ, որ միակ տարբերակը այս դեպքում իհարկե արտահերթ ընտրություններն են։ Եվ հետաքրքիրն այն է, որ երբ արտահերթ ընտրություններ չանցկացնելու քաղաքական հայտարարությամբ եկավ կառավարող խմբակցությունը, եղան քաղաքական ուժեր, այդ թվում հայ հեղափոխական դաշնակցությունը, որն ասաց, որ քաղաքական ուժը չունի բավարար կամք այն անցկացնելու։ Հիմա ասում ենք եկեք ընտրության եւ պարզվում է, որ այս դեպքում էլ ընդդիմադիր դաշտից հանդես եկող քաղաքական ուժերը կրկին դժգոհում են։ Ես շատ կուզենայի լսել պարոն Խաչատրյանի տեսակետը, թե ինչով է այս ամենն իհարկե պայմանավորված։ Շատ լավ, ես մի հարց տամ, Հայաստանում ընտրություններ են նշանակվում։ Հայաստանում ընտրությունները նշանակվում են խորհրդարանի արձակումից հետո նշանակվում է երկրի նախագահ։ Հրաշալի, հայտարարություններ, գիտեք, ձեր համար միգուցե Փաշինյանի Facebook-յան գրառումը հիմք է, իմ համար Փաշինյանի Facebook-յան գրառումը բացարձակապես որևէ արժեք չունի։ Հաշվի առնելով այն, որ Փաշինյանը պարբերաբար ստել է եւ ես որևէ երաշխիք չունեմ, որ դա հերթական սուտը չի։ Փաշինյանը ստել է, Փաշինյանը ես չընդհատեցի Տիկին Բաղդասարյան։ Փաշինյանը ստել է, երբ ասել է ես ժողովրդի թիկունքում Ղարաբաղի հարց չեմ քննարկի։ Փաշինյանը ստել է, երբ ասում է ես Ադրբեջանի հետ չեմ բանակցելու։ Փաշինյանը ստել է, երբ ասում է սուերը մարտական հրթիռներ են կրակել։ Այդ ստերի աստղաբույլը այնքան մեծ է, որ ես բացարձակապես որևէ հիմք չունեմ կարծելու, որ Փաշինյանը կնշանակի ընտրություններ։ Ընտրություններ կոչված, արտահերթ կոչված process-ի մեջ Փաշինյանի դերը, վարչապետի դերը մի քայլ է ընդամենը։ Հրաժարական տալը։ Եթե վարչապետը անկեղծ է հրաժարական ընտրություններ կազմակերպելու մտադրության մեջ, թող հրաժարական տա։ Ընտրությունների օրը որոշում է նախագահը իր հրամանագրով։ Փաշինյանը իր վրա շատ բան վարչապետը թող հրաժարականը տա։ Այո, հենց դա եմ ասում։ Վարչապետը թող հրաժարական տա, թող նախագահը որոշի, թող վարչապետը նախ հրաժարական տա, խորհրդարանը 2 անգամ չընտրի վարչապետ, թող վարչապետը երևույթն եմ խնդրում, խորհրդարանը արձակվի եւ նախագահը նշանակի ընտրություններ։ Կասկածում որ կլինեն այդ։ Որովհետեւ եթե զելի եմ ասում, վարչապետը բազմաթիվ անգամներ մի բան ասել է, մի բան արել է։ Ես կարող եմ ձեզ բազմաթիվ այսպես գրեմ օրինակներ։ Նշեցի, վարչապետը։ Իսկ այդ հայտարարությունը ընտրությունների մասին ինչով էր պայմանավորված։ Վարչապետի այդ հայտարարությունը ընտրությունը պայմանավորված է նախ նրանով, որ վարչապետը հասկանում է, որ այլևս չունի ժողովրդական աջակցություն, որ պետք այո, փաստ ասեմ, գիտեք քանի մարդ է ապրում Ուջանում։ 3362։ Քանի մարդ է երեք գնաց է վարչապետի հետ հանդիպման, երեխեքին չհաշված։ Քանի մարդ է գնացել։ Ես հաշվարկ չեմ կատարել, բայց եկեք հասկանանք, թե Բաղրամյանում 17 քաղաքական ուժերը որքան մարդ են գեներացնում սեփական ռեսուրսներն օգտագործելով։ Սեփական ռեսուրսները գեներացնելով Բաղրամյանում հավաքված քաղաքական ուժերը
հավաքում են առավելագույնը ցույցի 30,000 մարդ, մշտական ներկայություն ապահովում են։ Պարոն Խաչատրյան, եթե ես ձեր գիտելիքների վրա վստահ չլինեի, կասեի, որ հաշվարկների մեջ խիստ թերանում եք, բայց պետք չէ հիմա ստել եւ աղավաղել այն իրականությունը, որը ունենք։ Հավաքներ են եղել այդքան, վերցրեք ցույցերը, երթերը, մակերեսը, միջին խտությունը հաշվարկել։ Իսկ 3000 եւ էլի եմ ասում, ստեղ կապ որոնք արձանագրում են, որ Բաղրամյան Պողոտան եւ այն ուժերը, որոնք հանդես են գալիս հայրենիքի փրկության թեզով, այժմ փրկում են միայն բացառապես Բաղրամյան Պողոտան, տեղ-տեղ Դեմիրճյան փողոցը եւ հաստատիորեն է, որ այնուամենայնիվ ես կխնդրեմ առանց վիրավորական խոսքերով թույլ տվեք ես միգուցե չկարողանամ նման էքսպրեսիայով եւ բարձր ձայնով խոսել, բայց թույլ տվեք ես ավելի հանդարտ ձեզ պատասխանեմ եւ ես միգուցե չկարողանամ իջնեմ դրան եւ ասեմ դուք ստում եք, համեցեք։ Այնուամենայնիվ կամ փաստեր, որոնք արձանագրված են, կապված երթին եւ ցույցերին մասնակցող մարդկանց թվականակով եւ եկեք չշեղվենք իրականությունից։ Ինչ վերաբերում է ընտրության նշանակման կամ ընտրությունների անցկացման մոտեցումը, նախ եւ առաջ սա քաղաքական ուժերի կոնսենսուսի արդյունքում է եւ եթե խորհրդարանական ընդդիմությունը պատրաստական է, ապա մենք գնում ենք ընտրությունների։ Դուք ձեր հարցազրույցներից մեկում, եթե չեմ սխալվում, նշել եք, որ ունենալով սահմանադրական մեծամասնություն, կառավարող ուժը կարող էր անցկացնել։ Այո, եւ կարող եմ հիմա կրկնեմ։ Իսկ կոնսենսուսը ինչու՞մ է կանում։ Թույլ տվեք այստեղ էլ չհամաձայնել ձեզ հետ, որ կառավարող ուժը սահմանադրական մեծամասնություն չունի, որը 2/3 է, եթե գիտեք։ Չփաստերով ենք խոսում, թե սահմանադրություն փոխեցիք, բավաս փոխեցիք։ Սահմանադրական մեծամասնությունը 2/3 է, որը քանից են այդ ժամանակ սահմանադրական մեծամասնություն կար, տեղյակ չեք, որ խմբակցությունից մարդիկ կապ չունի, եւ հնարավոր է, որ այդ մարդիկ գան ձեր հետ քվեարկեն։ Սահմանադրական մեծամասնությունը 2/3։ Կանացել եք բավականաչափ ձայն, փոխել եք սահմանադրություն, ունեք բավականաչափ ձայն ընտրություններ նշանակելու համար։ Սա խնդիրը նրանում է, որ վարչապետի աթոռը զբաղեցնող մարդը չունի այդքան ձայն, որպեսզի ապացուցի այդպիսի երևույթներ, որոնք իրականությանը չեն համապատասխանում։ Ես չեմ ասում, որ վարչապետը ստել է ասկա, ես ժողովրդի հետևի չեմ քվեարկելու, վարչապետը ստել է, սուտ ա եղել վարչապետը։ Հարգելիներս լսենք իրար եւ թողնենք, որ յուրաքանչյուրը իր կարծիքը արտահայտի։ Եվ վարչապետի ցանկացած խոսքի ետևում քայլեր են եւ իրադարձություններ, որը ցավոք ձեր քաղաքական ուժը թիկունքում։ Ես հարց տամ եւ ավարտենք այս թեման։ Վարչապետը ստել է, ասել է, որ վարչապետը չի ասել։ Չի ասել ես ժողովրդի հետևում Ղարաբաղի հարց չեմ քննարկի։ Վարչապետը չի ստել, ասել ես չեմ քննարկի։ Ալիևի հետ գիշերվա կեսին բաց է քննարկել։ Հավանաբար այս ձեռագիրը 100 տարվա վաղեմության դաշնակցության որտեղ գրած քաղաքականությունն է։ Հարցը մի փախեք, 100 տարի հետ մի գցեք։ Ես չեմ ուզում որ ձեր քաղաքական ուժի վարքագիծը, որը 1 դարյա վաղեմություն ունի, բերել եւ նույնականացնել այսօրվա հետ։ 30 տարվա պատմություն ունի, դուք 130 շաբաթ հետո չգիտեմ որտեղ կլինեք։ Վարչապետը իհարկե մի ընդհատեք ինձ, վարչապետը ասել է, ստել է, ասել է ես ժողովրդի թիկունքում Արցախի հարց չեմ լուծի։ Ժողովրդի թիկունքում կոտրած ձեռով ստորագրել է այդ փաստաթուղթը։ Դա ժողովրդի աչքի առաջ է եղել, նույնիսկ նախագահն ասել իմ համար դա գաղտնի է եղել։ Պարոն Խաչատրյան, դուք ձեր տեսակետը ասացիք, Տիկին Բաղդասարյան, դուք էլ ձեր տեսակետը պնդեցիք, ես խնդրում եմ այս հարցը փակենք։ Ներկա են եղել այն մարդիկ, այդ թվում հրավիրալները։ Անվտանգության խորհուրդը ժողովուրդ չէ։ Եվ անվտանգության խորհրդի ներկա մարդիկ ժողովուրդ չէ, նա Պարոն Խաչատրյան, դուք դասախոսության չեք, ես կխնդրեմ ջուր խմել, հանգստանալ շարունակեմ։ Եվ մենք շարունակենք հարցազրույցը այս տեմպերով հնարավոր չի շարունակել։ Տիկին Բաղդասարյան, խնդրում եմ 1 րոպեում ձևակերպեք ձեր տեսակետը եւ անցնենք հարցազրույցի շարունակության։ Քանի որ հարցը վերաբերում է Պարոն Խաչատրյան, խնդրում եմ, ես ձեզ թույլ տվեցի, դուք խոսեցիք, թող Տիկին Բաղդասարյանը չլինելով իրավաբան, այնուամենայնիվ շտկեմ եւ որոշակի խնդիրներ պարզաբանել։ Ուղղակի կարճ խնդրում եմ, որովհետեւ հարցազրույցը Իրապես այսօր սահմանադրությունը ենթադրում է ընդամենը 1 տարբերակ խորհրդարանի արձակման, դա այն է, երբ վարչապետը հրաժարական է տալիս 2 շաբաթ անընդմեջ չի ընտրում խորհրդարանը վարչապետի թեկնածու եւ իրավունքի ուժով արձակվում է խորհրդարանը։ Դրանից հետո ոչ շուտ քան 30 եւ ոչ ուշ քան 45 օր հետո նշանակվում են ընտրությունները։ Դուք բացառում եք, որ վարչապետը չտա հրաժարական։ Այո, իհարկե, ես կարծում եմ, որ քաղաքական ուժի ղեկավարը, որը 2 տարի եւ ավելին որևէ հարցում չի ստել, պարզ եւ բաց է եղել, ի հակադրում են այլ քաղաքական ուժերի եւ անհատների ձեռագրի,
Այսօր իհարկե ստելու տեղ չունի։ Մենք ունենք այդ պատրաստականությունը, նույն շրջափուլի մեջ ենք մտնելու, խնդրում եմ չարձագանքեք։ Փաշինյանը սկսել է չհայտարարված քարոզարշավ, այսպիսով ստեղծելով անհավասար ոչ մրցակցային պայմաններ մյուս ուժերի համար։ Վարչապետի երեկվա այցը Տիկին Բաղդասարյան շատ քննադատվեց, ես հնչած որոշ կարծիքներ մեջ բերեցի։ Հիմա քողարկելով վարչապետի այցերի անվան տակ Փաշինյանը վարչական ռեսուրս էր չարաշահում, թե ժողովուրդ վարչապետ հանդիպում էր, սա ձեր կարծիքը։ Չստող վարչապետի մասին ես բավականաչափ հստակ արտահայտվեցի, ելն եմ ասում, մարդը, որը հուլիս ամսին ասում է սուերը մարտական, որին փորձարկել են հրթիռները, երեք հայտարարում է, որ հրթիռները չենք հասցրել գնել։ Դա կարծես թե սուտ չի, իմ համար դա ամենապրիմիտիվ, տրիվիալ սուտն է։ Ինչ վերաբերում է հիմա հարուսարշավի հետ վերաբերյալ, իհարկե տեղի ունենում քարոզարշավ, եւ քարոզարշավը ուղեկցում է վարչական ռեսուրսների բիրտ օգտագործմամբ եւ երեխաների օգտագործմամբ, տգեղ օգտագործմամբ, որովհետեւ նկարները բոլորս ենք տեսել, որ Փաշինյանը շրջապատված է երեխաներով։ Տենց նկարներ շատ կան, Հիտլերը երեխաներով շրջապատված, Լենինը երեխաներով շրջապատված, Ստալինը երեխաներով շրջապատված, Էրդողանը երեխաներով շրջապատված, այ Փաշինյանը օգտագործելով իր վարչական լծակը, նաեւ փողերը պետական, որը ես հարկ եմ վճարում, ես համար չեմ վճարում, որ իմ վճարված հարկից Փաշինյանը հավաքի հարյուրավոր ոստիկաններ իր հետ պատտի կամ հազարավոր ոստիկաններով քաղաքը փակի։ Ինչի՞ եք դուք ուսուցիչների աշխատավարձը ասում, որ կարող եք կրճատեք։ Ներողություն, գիտության եւ գիտատեխնիկական աշխատավարձի հետ կապված հստակ մոտեցումներ կան, կրճատում ընդհանրապես։ Եթե Տիկին Բաղդասարյանից մի անգամ եք ընդհատի, ես իրան չեմ թողի ընդհանրապես խոսել։ Աշխատավարձերի բարձրացումը։ Եթե Տիկին Բաղդասարյանից մի անգամ ընդհատի, ես չեմ թողի խոսել։ Դուք հետո կարող եք պատասխանել։ Գիտական եւ գիտատեխնիկական գործունեության մասին օրենքը նայեք։ ՄԻՊ-ի ֆինանսավորումը նայեք, այդ պայմաններում դուք ոստիկանների աշխատավարձն եք բարձրացնում եւ պրեմիա եք բաժանում։ Այո։ Եվ պրեմիա եք բաժանում, դուք պրեմիան պարգևավճար է, պարգև է ինչ որ բանի համար։ Ես խնդրում եմ որևէ պարգևի պատճառ չունեք։ Ներողություն, այո, վարչական լծակը օգտագործում է, սկսել է ընտրարշավը եւ անում է այն, ինչ որ չպետք է անի, այսինքն Փաշինյանը քննադատելով նախորդների գլուխը լված, անում է շատ ավելի վատ, քան թայել է երբիցե ինչ որ մեկը։ Գոնե նախնիները ընտրությունները դեռ չհայտարարած, ելի եմ ասում, Facebook-յան գրառումը իմ համար հիմք չի։ Ընտրարշավ չեն կազմակերպում, երեխաներին չեն բերում, չեն շարում, մասովկա չեն ստեղծում, որ ցույց տան, որ իրանք ժողովրդի մոտ հեղինակություն ունեն։ Ես էլ եմ ասում, Ուջանում կա 3362 բնակիչ։ Դա տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության պաշտոնական կայքից վերցված տվյալներ են։ Մասնակցել է ընդհանրապես մի քանի 100 հոգի մարդ, երեխեքին չհաշված։ Շնորհակալ եմ, ձեր կարծիքը լսեցինք, Տիկին Բաղդասարյանին ենք տալիս խոսքը, իրար չընդհատելով։ Մեր հետագա հարցազրույցը խնդրում եմ եկեք այս պայմանավորվածությունների։ Քանի որ պարոն Խաչատրյանը հարց է ուղղում, ես պարտավոր եմ բնականի արձագանքել, բայց եթե պարոն Խաչատրյանին այդ մոտեցումը նեղում է, կփորձեմ չընդհատել եւ հասկանում եմ, որ ընտրական թեմաների խոսելու պարագայում փակուղի ենք մտնում, այդ պատճառով շեղում եք թեման, ընկալեցինք։ Հիմա տեսեք, ինչ վերաբերում է ընտրություններին։ Եթե խոսում ենք երեխաների օգտագործումից եւ այլ երևույթներից, ընդամենը նախորդ օրվա ընթացքում տեղի է ունեցել այն, ինչ որ վարչապետ Փաշինյանը արել է իր կառավարման ողջ ընթացքում պարբերաբար հանդիպումներ տարբեր համայնքներում։ Նախորդող շաբաթվա ընթացքում եղել է մեկ այլ համայնքում հանդիպում, որը ոչ էլ լուսաբանվել է։ Իրապես նախորդ կիրակի օրը ես ձեզ վստահեցնում եմ։ Հիմա ինչ է տեղի ունենում։ Եթե խոսում ենք չմեկնարկած քարոզարշավի մասին, ապա հայրենիքի փրկության շարժումը դեռ ամիսներ առաջ էր այս ամենի մեկնարկը տվել եւ տխրահռչակ վախճան ունենալով մի քանի համայնքներում, այդ թվում Շիրակի մարզում եւ Գյումրիում չկարողացավ իր process-ները շարունակել եւ գեներացնել։ Հիմա երեխաներին վերադառնանք։ Բայց ժամանակին ընտրությունների մասին խոսակցություն չկա։ Տեսեք, ընտրական օրենսգիրքը, եթե օրենքին ենք հողում տալիս, ընտրական օրենսգիրքը ասում է, որ ընտրական քարոզչությունը չի արգելվում օրենքով նախատեսված այլ ժամկետներում։ Այստեղ օրենքի խախտում չունենք։ Ես օրենքին հողում կատարելու։ Եվ վերջապես վերադառնանք երեխաների թեմային։ Երեխաներին քարոզչական process-ների մասին օգտագործելու թեզը առաջ է տանում մեկ քաղաքական ուժ, որի քաղաքական գովազդներում մշտապես եղել են երեխաներ, իսկ գովազդի մասին օրենքով երեխաներին չի կարելի օգտագործել, անշուշտ, այն էլ քաղաքական process-ներում։ Նախորդ օրը տեղի ունեցած հանդիպումը եղել է հանդիպում ժողովրդի հետ, իսկ մեր
բալիկները նաև այդ ժողովրդի մեկ մասն է, որը վստահ եմ եղել եմ։ Շատ բուրըն ծավալվեց Ես չեմ ուզում որևէ հանգամանքներում լինել, եթե որևէ հանդիպմանը բալիկ ներկա լինում է, ես այստեղ իրապես խնդիր չեմ տեսնում։ Եվ այնուամենայնիվ պնդում եմ, որ սա եղել է հանդիպում քաղաքացիների հետ, որովհետև նախընտրական քարոզչություն տանել առանց նախընտրական ծրագրի, գոնե մեր քաղաքական ուժի համար ընդունելի տարբերակ չէ։ Իսկ քանի դեռ չկա նախընտրական ծրագիրը, ես կարծում եմ, որ քարոզչության մասին չարժի խոսել, որովհետև այս ընտրությունները, որի քարոզարշավ ընդամենը 12 օր է տևելու, որովհետև արտահերթ ընտրություններ են, ես կարծում եմ, որ պետք է դնել գաղափարական հենքի վրա եւ ընտրություն կատարել այն մոտեցումների, որով քաղաքական ուժերը փորձեն առաջնորդել։ Այս տեսակետից շարունակելով գաղափարական պայքարը, հա, ընտրական օրենսգրքին անդրադառնանք։ Ընտրական օրենսգիրք փոխելը հենց ձեր խոստումն է եղել եւ հիմա քաղաքական ուժերը Տիկին Բաղդասարյան, քաղաքացիական հասարակությունը ձեզ դրա մասին հիշեցնում են, ասում են Սերժ Սարգսյանի եւ Հանրապետականի վրայով կարված կոստյումից եթե ուզեիք կհրաժարվեիք, ուրեմն այն ձեզ էլ է դուր գալիս, տալիս վարչական ռեսուրսի չարաշահման լայն հնարավորություն ռեյտինգային համակարգն էլ մնաց, թաղային հեղինակությունները կրկին կարող են որոշող դառնալ, ով պետք է անցնի խորհրդարան, ով ոչ։ 3 տարին Տիկին Բաղդասյան քիչ ժամանակ էր փոփոխությունները։ Խորհրդարանը 2 տարի եւ մի փոքր ավելի ամիս է գործում։ Բայց դուք համարյա 3 տարի իշխանության եք։ Ես խոսում եմ խորհրդարանի մակարդակով, որտեղ ընտրական օրենսգիրքը խորհրդարանն է ընդունում եւ այս դեպքում 7-րդ գումարման խորհրդարան է։ Ընտրական օրենսգիրքը ուղարկված է Վենետիկի հանձնաժողով, նախքան այդ ուղարկված է բոլոր քաղաքական ուժերին, այդ թվում հայ հեղափոխական դաշնակցությանը, որից արձագանք չենք ստացել։ Եթե ինձ իմ հիշողությունը չի դավաճանում, իսկ այն կարծում եմ դեռ չի դավաճանում, հայ հեղափոխական դաշնակցությունն էր համամասնական ընտրակարգի ջատակովներից մեկը եւ ես անձնապես ու քաղաքական ուժը նույնպես։ Այժմ դրված է շրջանառության մեջ եւ ես կարծում եմ, որ մինչ ընտրությունների անցկացման օրը եւ մինչ խորհրդարանի արձակվելը խորհրդարանը անգամ երկրորդ ընթերցմամբ, եթե մոտեցում լինի 24 ժամյա ռեժիմով ընդունելու, կընդունի ընտրական օրենսգիրքը, երբ կմտնի գործարկության մեջ։ Այստեղ է, որ ես օրինակ իրապես եմ ուզում իմանալ թե դաշնակցության մոտեցումը ինչ է, որտեղ նոր ընտրական օրենսգիրքը դա բնավ միայն ընտրակարգը չէ, համամասնական եւ ռեյտինգային։ Հավատացեք, ինձ ավելի կարևոր դրույթներ կան այդ նոր ընտրական օրենսգրքի մեջ, օրինակ ֆինանսական թափանցիկություն, որ քաղաքական ուժերը եւ նրանց հետևում թաքցված մեդիա ռեսուրսները, նրանց հետևում թաքցված հսկայական ֆինանսական միջոցները չդառնան որոշիչ գործոն ընտրական համակարգերում եւ թույլ տան իրապես գաղափարական ուժերին գալ դաշտ։ Ես բացառում չէ, որ չեք հասցնի։ Ես հիմա քննարկում եք գնում Բարգավաճ Հայաստանի եւ Լուսավոր Հայաստանի միջեւ, ես դες վստահեցնում եմ, եթե երկու քաղաքական ուժերը համաձայնության կան, որ մենք նոր ընտրակարգով ենք գնալու եւ նոր օրենսգրքով, այո, այսպեսին կլինի։ Չէ, ընտրակարգը այս դեպքում փոխվում է։ Համամասնականը պարզ համամասնական ցուցակներ է առաջարկում։ Եվ ռեյտինգայինը դուրս է գալիս այս պարագայում։ Տեսեք, հիմա շատ հղում են կատարում Վենետիկի հանձնաժողովի կոնկրետ գնահատականներին եւ ռեկոմենդացիաներին։ Բայց համար կարևոր, որովհետեւ դուք ունեք այդ ձայները ընդունելու համար։ Ձայների ընդունելու հանգամանքը մենք ունենք, բայց հետագայում ինչ է լինի։ Կարևոր, որ ընդդիմություններ միանան։ Աստղ ջան, թույլ տվեք պատասխանեմ։ Սա լավ գործոն կլինի հետագայում ընտրությունների արդյունքները վիճարկելու, որ ընտրությունների պայմանավորվածությունից հետո կամ գոնե այն ժամկետը, որը ֆիքսվել է, խաղի կանոններ են փոխվել։ Սա է պատճառը, որ ես ինքս ազգային ժողովի ամբիոնից հարցնելու եմ մեր քաղաքական ուժերին, որ կարգով եք ուզում։ Այո, մենք ունենք այդ մեծամասնությունը, որ կարողանանք 80 ձայնով ընդունել սահմանադրական օրենք։ Սահմանադրական մեծամասնություն չունենք, բայց սահմանադրական օրենքի համար բավարար ձայներ ունենք ընդունելու։ Բայց սա շատ կարևոր է, որ նաև արտախորհրդարանական ընդդիմությունը ասի, որ տարբերակով է իրենց ընտրությունները ընդունելի անցկացնել։ Ես իրապես ասում եմ, ես կողմնակից եմ համամասնական ընտրակարգի, ինչպես եւ ֆրակցիայի շատ ու շատ падգամավորներ, բայց այստեղ էլի եմ ասում, պետքա կառուցողական դաշտ լինել, որովհետեւ ընտրությունների ելքը եւ արդյունքները վիճարկելու են հենց այս հիմքով։ Այս իմ խոսքերը հիշեք, հունիսի 20-ից հետո ականատես կլինենք։ Ահա, պարոն Խաչատրյան, ձեր որոշման վրա օրենսգիրք փոխել չփոխելը ինչ ազդեցություն կունենա ընտրություններին մասնակցել։ Ես մի փոքրիկ արձագանք եմ Տիկին Բաղդասարյանի Շիրակի հետ կապված։ Ես հասկանում եմ ինչի նկատի ունի, երբ ինչ-որ մի խումբ մարդիկ 20 հոգի, 30 հոգի Մայրուղու վրա եւ ոչ թե Գյումրիում, ինչպես դուք բազմաթիվ անգամ կրկնել եք, Ազատան համայնքի մոտ հավաքվեցին եւ փորձեցին խոչընդոտել Վազգեն Մանուկյանի եւ մնացածների մուտքը Գյումրի քաղաք։ Իհարկե դա չհաջողվեց, քանի որ հանդիպումը տեղի ունեցավ, բայց ի տարբերություն
մեզ, երբ մենք ճանապարհ ենք փակում, ոստիկանները մեզ բերմանը ենթարկում, իրանցից որևէ մեկին, որևէ ոստիկան բերման չենթարկեց։ Շատ սկզբունքային ոստիկանություն ունենք, շնորհավորում եմ։ Դրանից հետո 600 հոգուց ավել մարդկանց հետ Վազգեն Մանուկյանը հանդիպում ունեցավ։ 600 հոգու հետ կապված հանդիպումը տեքստիլի ակումբում եւ 20-30 հոգու մարդկանց հետ բախումը, իհարկե դա ցույց է տալիս, որ մենք ձախողեցինք, իրենք հաջողեցին։ 20-30 հոգի մարդ կարողացան հանեն ազատան։ Շնորհավորում եմ 600-650 հոգի մարդկանց հետ Վազգեն Մանուկյանի հանդիպումը շատ կառուցողական անցել է։ Մյուսն էլ շատ արագ ասեմ, սովորաբար գյուղերում երեխաները հավաքվում են, երբ ասենք թե լարախաղացներ են գալիս կամ ասենք Grand Candy պաղպաղակի մեքենան է գալիս, վարչապետին գալ հավաքվել լսել, դա իհարկե ունիկալ էր, ես վաղ կզանգեմ կամ այսօր կզանգեմ ու ջան, կասեմ ցանկանամ այդ երեխեքին հանդիպեմ, որովհետև ունիկալ են այդ երեխեքը։ Պարոն Խաչատրյան, ընտրական օրենսգիր։ Դառնանք դրանով։ Իհարկե ընտրական օրենսգիրքը շատ կարևոր է եւ իհարկե մենք բազմաթիվ անգամ մոտեցումներ ենք նշել եւ այստեղ Տիկին Բաղդասարյանի հետ համաձայն եմ, որ պետք է լինի համապատասխանական ընտրական համակարգ եւ մենք միշտ էլ ասել ենք, որ այս ռեյտինգային համակարգը ինքը մեղմ ասած, այդքան էլ օպտիմալ տարբերակը չէ։ Այսինքն դուք եք նախընտրում, որ փոփոխվի ընտրական օրենսգիրքը, եթե որոշում կայացնեք։ Այո, մենք նախընտրում ենք, որ փոփոխություն տեղի ունենա, բայց ազգային ժողովում է իմ քայլը, ազգային ժողովում է Լուսավոր Հայաստանը եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Մենք բազմաթիվ անգամներ ազգային ժողով ուղարկել եւ նաեւ կառավարություն ուղարկել ենք մեր մոտեցումները, երբեք հաշվի չի, գիտեք, որովհետեւ երբ դու մի քանի անգամ արձագանք ինչ որ քայլով նախաձեռնություն ես ցուցաբերում, գրում ես, խոսում ես եւ որևէ պատասխան չկա, մասնավորապես օրինակ կառավարության կառուցվածքի եւ գործունեության մասին օրենքը, օրինակ շատ կարեւոր օրենք էր։ Գրեցինք, ներկայացեցինք, որևէ պատասխան չկար։ Կոവിഡ്ի հետ կապված բավականին մեծ միջոցառում ներկայացեցինք, մի ցանկ միջոցառումների, պատասխան չեղավ։ Հիմա էլ եկել է այդ փաստաթուղթը, եկել է կքննարկենք եւ կներկայացնենք։ Կարծում եմ Տիկին Բաղդասարյանը չունի այդ բարոյական եւ ինչպես նաեւ իրավական եւ այլ բոլոր իրավունքները, որ մեզ պահանջի, որ ինչի մինչեւ մարտի 21-ը ժամը ինչ որ մի պատ, չգիտեմ երբ է եթեր գնալու, ինչի մեզ պատասխան չեք տվել։ Կտանք այն ժամանակ, երբ որ մեզ հարմար լինի։ Միգուցե կտանք, որ Ուջանի երեխաները բերեն տան վարչապետ։ Շարունակենք, հաղորդագրությունը 3 տարածվեց, պարոն Խաչատրյան, որ ոչ հայրենիքի փրկության շարժումը ձևաչափ է փոխել, ոչ նախապես հայտարարված օրակարգը։ Այո։ Իսկ այն հայտնի է, պահանջում եք վարչապետի հրաժարական, ժամանակավոր, այո, պահանջում եք նաև ժամանակավոր կառավարություն Վազգեն Մանուկյանի ղեկավարությամբ, որն էլ պետք է անցկացնի արտահերթ ընտրություններ։ Հիմա ձեր այս հայտարարությունը, պարոն Խաչատրյան, ինչ է նշանակում։ Շարունակում եք դեմ լինել Փաշինյանի կազմակերպած արտահերթին, փակ պահել Բաղրամյանը։ Ինչպես հասկանամ։ Ես մի քիչ ավելի լայն բացեմ, լավ, որովհետև հայրենիքի փրկության շարժման նպատակը հայրենիքի փրկությունն էր։ Այո, Տիկին Բաղդասարյանը, բայց դուք պահանջներ եք առաջ։ Տիկին Բաղդասարյանը, գիտեք, այս երբ սկսեց իր ելույթը, ճիշտ բան ասեց, դրանից հետո ցավոք սրտի մի քիչ շեղվեց ճշմարիտ ուղուց, ասեց լուծումները ձախողվել են։ Այո, որովհետև բոլոր լուծումները այս իշխանությունը ձախողել են։ Տեսեք, նոյեմբերի 9-ին վարչապետը ժողովրդի թիկունքում գաղտնի խախտելով իր խոստումը ստորագրեց այդ կապիտուլյացիոն փաստաթուղթ։ Կապիտուլյացիոն փաստաթղթի մեջ նշված էր, որ կողմերը մնում են այն կետերում, որտեղ որ եղել են ստորագրման պահին։ Ինչու խծաբերդ եւ հին թաղերը հանձնեցիք Թուրքին, Տիկին Բաղդասարյան։ Բոլոր լուծումները ձախողվել են։ Արցախի հարցում Արցախը որպես առանձին վարչաքաղաքական միավոր ամբողջական այլևս գոյություն չունի։ Հայաստանի Հանրապետության արևելյան սահմանները երբեք օտար զոր չի պահել։ Հիմա վերադառնանք ձեր հարցին։ Մենք պատասխան Տիկին Բաղդասարյան թող ես մի որոշեք, համար ոչ մի բան դժվար չի։ Դժվար է, պարոն Խաչատրյան։ Այսօրվա բանավեճը ես դժվարությունը կհաղթահարեմ։ Ցույց տվող կասեն հերոստատիտողները։ Ուրեմն, այո, մենք ասում ենք, որ պետք է լինի արտահերթ ընտրություններ, այն ժամանակ, երբ Տիկին Բաղդասարյանը եւ իր թիմը ասում էր, որ հանրային պահանջ չկա, մենք այն ժամանակ ենք ասել պետք է լինեն արտահերթ ընտրություններ եւ միշտ ենք ասել, բայց ինչու չպետք է կազմակերպի արտահերթ ընտրությունը վարչապետը, այս վարչապետը, որովհետեւ մենք ասում ենք, այո, որ պետք է կազմակերպի մի մարդ, ով որ չունի ընտրություններից հետո վարչապետական ակնկալիքներ։
Հիմա ասում եք Եվ մենք ասում ենք, այո, չի փոխվել, ինչ է։ Օրակարգը դա է։ Փաշինյանը Փաշինյանը պետք է հրաժարվի։ Մենք չենք հրաժարվում պայքարի որևէ ձևից, եւ եթե այդ ձևերի մեջ ներառված են նաեւ փողոցային պայքարը, մենք չենք հրաժարվում նաեւ փողոցային պայքարից։ Կարող է դա վաղը լինի ոչ թե Բաղրամյան փողոց, այլ Մաշտոցի փողոցան, բայց դա չի նշանակում, որ մենք դուրս ենք գալիս եւ հրաժարվում ենք։ Վազգեն Մանուկյանը պիտի ընտրվի վարչապետ եւ 1 տարի անց նա կազմակերպի արտահայտությունը։ Դա մնում է։ Հստակ ասել ենք, այո, պետք է լինի վարչապետ պետք է ընտրվի Վազգեն Մանուկյանը։ Վազգեն Մանուկյանը մի տարվա ընթացքում պետք է փորձի նախ հանրային ամենաշխություն ձավերի, որովհետև այս ճշնամանքի մթնոլորտը, որ ստեղծեց Իմ քայլ կոչվող կազմակերպությունը, պետք է մեղմվի եւ կազմակերպությունը տեսեք, դուք վիրավորական արտահայտություններ հնչեցնում եք եւ ես տիպված ձեզ ընդհատելու եմ։ Մի պիտակավորեք։ Պարոն Խաչատրյան, ես հասկանում եմ, որ շատ դժվար է լինել եւ կրել այն քաղաքական ուժի պիտակը, որը սիրված չի եղել երբևէ ժողովրդի կողմից։ Ես հասկանում եմ, որ ձեզ համար ընդունելի չէ, երբ որ վարչապետին դիմավորում են քաղաքացիները եւ դուք երբևէ լինելով իշխանություն սիրված չեք եղել։ Կարող եք կարճ պերիոդ, երբ որ եղել եք Փաշինյանի կառավարության անդամը եւ որպես վարչապետ Նիկոլ Փաշինյանին ընդունել եք պատվով։ Բարև ձեզ։ Այն ժամանակ խոնարհությամբ դուք եք ընդունվել եւ խոնարհաբար ընդունել եք այն պիտակավորումը, որ դուք հյուբզակ եք։ Խոնարհաբար դուք եք դա ընդունել։ Խոնարհաբար ոչ։ Եվ այսօր դուք խոսում եք հարգելի միմյանց նայեք թողեք հարգելիներս խնդրում եմ եկեք հարգանքով շարունակենք հարցազրույցը խնդրում եմ կառավարման ընթացքում ընտրություն եք եղել դուք գիտեք ինչ ընտրություններ չեք ուզում գնալ այսօր որովհետև այսօր դուք չունեք առաջին համար դուք շատ լավ հասկանում եք որ եթե հայ հեղափոխական դաշնակցությունը այսօր գնում է Ռոբերտ Քոչարյանի առաջնորդությամբ դուք ձախողելու եք եւ ստվեր եք գցելու ձեր ամբողջ անցյալի վրա։ Սուտ թիվ եք, եթե դաշնակցությունից որևէ մեկ օրենք է խախտել, ինչի 2.5 տարվա ընթացքում որևէ մեկին դուք պատասխանատվության բավականին մեծ թվով քրեական գործեր կա, ես ոչ բավականին մեծ թվով խուրմա Բաղդադում կա։ Բավականին մեծ թվով խուրմա Բաղդադում կա։ Պարոն Խաչատրյան, եկեք հարգելիներս խնդրում եմ, այս բանավեճը անվերջ կարող է շարունակվել։ Պարոն Խաչատրյան, խնդրում եմ ձեզ, Տիկին Բաղդասարյան։ Տիկին Բաղդասարյան, պարոն Խաչատրյան, խնդրում եմ, Տիկին Բաղդասարյան։ Հիմա պարոն Խաչատրյան, խնդրում եմ, դուք չեք հարգում հաղորդավարին, ես չեմ հասկանում, խնդրում եմ։ Ես թողնում եմ, որ դուք խոսեք, բայց եկեք բանավեճը անվերջ կարող է շարունակվել։ Հիմա արձանագրում ենք մի փաստ, օրակարգը չի փոխվել, ձեր պահանջները ուժի մեջ են, Բաղրամյանը փակ է մնում։ Հիմա հաջորդ հարցն եմ գալիս։ Տարածված լուսանկարներում չկա Բարգավաճ Հայաստանի ներկայացուցիչները։ Հիմա այս ուժը արտահերթի պայմանավորվածություն է ձեռք բերել, գիտեք, իշխանության հետ։ Ձեր ճանապարհները ուզում եմ իմանալ, բաժանվել են, թե ԲՀԿ-ն էլ է ստորագրել այս հայտարարության տակ, ասում եք ձևաչափ չի փոխվել։ Խորհրդի անունից տարածվեց, իդեպ ինքն էլ ԲՀԿ-ն էլ է, չէ։ 3 կից լուսանկարներ տարածվեցին հայրենիքի փրկության շարժման Facebook-յան էջում։ Շատ հասկացա։ Ուրեմն բաժանվել է։ Համաձայն ոչ, որտեղ եթե ձևաչափը փոխվածներ, կասենք ձևաչափը փոխվել է, Բարգավաճ Հայաստանը կհայտարարի, կասել ես հետո խորհրդի անունից է տարածվել, խորհրդի կազմի մեջ նաև ԲՀԿ-ն է։ Բարգավաճը դեպքում կայտեր, որ ինքը դուրս է եկել եւ նաեւ համաձայնությունը, որը ձեռք է բերվել Գագիկ Ծառուկյանի եւ Նիկոլ Փաշինյանի մեջ, որևէ նախապայման չի ընդհանրում։ Լավ, իսկ որpիսի Վազգեն Մանուկյանը լինի ժամանակավոր վարչապետ, նախ եւ առաջ անհրաժեշտ է, որ Փաշինյանը հրաժարական տա, թող Փաշինյանը հրաժարական տա, հետո կտեսնենք, որքան ես գիտեմ, որևէ նախապայման չի եղել, իսկ Բարգավաճ Հայաստանը, ինչպես ցանկացած այլ ուժ դե 17-ի մեջ, ինքը կարող է իր ճանապարհով գնա, երբ նշանակվեն ընտրություններ։ Բայց այս պահին ձեր օրակարգն է պաշտպանում, այն է նաև Վազգեն Մանուկյանը ընտրվի վարչապետ։ Այո, եւ էլ եմ ասում, ցանկացած պահին, այն պահին, երբ նշանակվի ընտրություններ, կազմակերպությունները կարող են կամ միավորվել, կամ առանձին գնալ։ Այո, եւ այսօր մեր օրակարգում երբեք չի եղել ընտրությունների հարցը, որովհետև ընտրությունները դեռևս նշանակված չեն։ Եվ ըստ այդմ, չգիտեմ, չգիտեմ, եւ ըստ այդմ հնարավոր չի ասել դաշնակցությունը կմասնակցի, չի մասնակցի,
ով կղեկավարի դաշնակցության ընտրական ցուցակը, հավանաբար որոշ մարդիկ սուրճ են խմել եւ այդ սուրճի բաժակի մեջ են տեսել, բայց ես պաշտոնապես հայտարարում եմ, մեր օրակարգում այդ հարցը չկար, դեռ չի քննարկվել, վարչապետը հրաժարական կտա 2 անգամ։ Մասնակցության հարց չեք քննարկել։ Բայց պարոն Խաչատրյան, դուք էլ տեղյակ եք, որ կան այդպիսի քննարկումներ, ինչպես Տիկին Բաղդասարյանը ասաց Ռոբերտ Քոչարյանի մասնակցության համար, որ Քոչարյանը հնարավոր է ձեր կուսակցական ցուցակով մասնակցի։ Հիմա քննարկումներ լինի, որտեղ է այդպիսի տեսակետներ, ինչու՞ ուզում եմ իմանալ, կան այդպիսի տեսակետներ կան։ Հույ Դահաստանի գերագույն մամնու չի քննարկվել ընտրությունների մասնակցել եւ ըստ այդմ դրանից ածանցվող մյուս հարցերը մենք կգնանք մենակ, մենք կգնանք դաշինքով, մեր ցանկը կգլխավորի այս քաղաքական գործիչ, այն քաղաքական գործիչ, այդ այս մյուս քաղաքական գործիչուհին չի քննարկվել։ Հավանաբար Տիկին Բաղդասարյանը գիշերը սուրճ կամ առավոտյան սուրճ խմեց, ինչ որ մեկը նայեց եւ եկավ ինքն ասում Քոչարյանն բայց հասարակության մեջ կան այդպիսի քննարկումներ, այսինքն դուք չեք քննարկել Քոչարյանի մասնակցության։ Մենք չենք քննարկել ընդհանրապես ընտրություններին մեր մասնակցությունը, ըստ այդմ չենք քննարկվել դրանից ածանցվող որևէ այլ։ Տիկին Բաղդասարյան, հարցը ձեզ եմ ուզում ուղղել։ Երբ ԲՀԿ-ի հետ համաձայնություն կա, դուք ինչպես եք գնահատում, որ Գագիկ Ծառուկյանի ղեկավարած ուժը դեռ պահանջում է ժամանակավոր կառավարություն Վազգեն Մանուկյանի գլխավորությամբ, որն էլ պետք է անցկացնի արտահերթ ընտրություններ։ Տեսեք, տեսականորեն վարչապետի եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի հանդիպումից հետո եկել են այնպիսի համաձայնության, որ իրապես արտահերթ խորհրդարանական ընտրությունները հարցի լուծումն է։ Այո։ Դրանից հետո մեկ այլ ֆորմատով քննարկումների պարագայում գոնե ես ակներև չեմ տեսել Բարգավաճ Հայաստանի դիրքորոշումը կամ նրանց մասնակցությունը։ Միգուցե սխալվում եմ, բայց գոնե ես քանի որ ի տարբերություն պարոն Խաչատրյանի կանխատեսումներով եւ ենթադրություններով չեմ զբաղվում, ես այնուամենայնիվ պարոն Խաչատրյան, դուք նույնպես ինձ Տիկին Բաղդասարյանը ձեզ ընդհատում եք, եւ այնինչ վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանին, հասարակության եւ ժողովրդի մեջ տրամադրություն կա։ Ես հասկանում եմ, որ ձեր քաղաքական ուժը կտրված լինելով ժողովրդից եւ հասարակությունից չի որսում տրամադրությունները։ Պարոն Խաչատրյան, ձեզ ընկերաբար հորդորում եմ շփվեք մարդկանց հետ եւ հասկացեք թե ինչ է կատարում։ Վերադառնալով Բարգավաճ Հայաստանի թեմային, կա քաղաքական երկու ուժերի մեջ պայմանավորվածություն եւ դրանից բխող քայլերը կարծում եմ որ հակասական չեն կարող լինել։ Գոնե նախորդին հայրենիքի փրկության շարժում վերնագրով այս երևույթի մասնակիցները իրենց դիրքորոշումը հայտնեցին, բայց ես չեմ տեսել Բարգավաճ Հայաստանին։ Կարող է եւ սխալում են, եւ կարող է այլ զարգացումներ լինեն, դե ես չեմ կարող ասել թե խորհրդի տրամաբանությունը ինչպիսին է եւ արդյոք խորհրդի կազմը փոխվել է թե ոչ։ Պարոն Խաչատրյանն ասել չի փոխվել եւ ես թողեք ենթադրություններ չանեմ, կարծում եմ Բարգավաճ Հայաստանը կկարողանա պատասխանի այդ հարցին։ Ես կարծում եմ որ երկու զուգահեռ պրոցեսները վտանգավոր են, որովհետեւ իրապես արտահերթ ընտրությունների նշանակման եւս մեկ պատճառն այն է, որ մենք փորձում ենք տանել հանգուցալուծման այն լարվածությունը, որն արեստածին է։ Եվ ես չեմ կարող չարձագանքել մեկ խնդրի, որը պարոն Խաչատրյանը արծարծում է, որ այս ընտրական ողջ պրոցեսը կեղծ է, այս ընտրական պրոցեսը, ինչպես ասացիք, դուք չեք հավատում, որ ընտրություններ պետք է լինի ձեր խոսքի սկզբում։ Ես ասի այնքան աստծել, որ ես իրավունք ունեմ կասկածել։ Այնուամենայնիվ ես ասում եմ, որ ընտրական պրոցեսների հանդեպ տրամադրվածությունը իրապես է եւ իրական է։ Եվ վարչապետի հրաժարականից հետո հաջորդող գործընթացներում ես հույս եմ հայտնում, որ հայ հեղափոխական դաշնակցությունը կգա կառուցողական դաշտ։ Էլի եմ ասում, շատ դժվար է երևի պարոն Խաչատրյանի համար, ում ես որ անձնապես իրապես հարգում եմ, վերցնել մեկ բեռը եւ որոշակի անպատասխանատու քայլեր, որոնք հայրենիքի փրկության շարժման կողմից գեներացվել են եւ այն մթնոլորտը եւ այն գործիքակազմը, որը որդեգրել է։ Պարոն Խաչատրյանը ասեց, այո, մենք բանեցնելու ենք բոլոր մեթոդները, գոնե բռնությունը, գոնե անվանարկումը եւ գոնե կյանքի եւ առողջության սպառնալիքներից զերծ մնացեք։ Շատ լավ, կարող եմ պատասխանել։ Ուրեմն պատասխանելու Այո, նախ սկսենք արեստացինից։ Ուրեմն Տիկին Բաղդասարյանը նոր հայտարարեց, Տիկին Բաղդասարյանը ես եմ Տիկին Բաղդասարյանը շատ հաճելի։ Հա, բայց ես դիան եմ ասում, որտեվ դուք գիտեք ինչ եք ասել։ Տիկին Բաղդասարյան եւ հերոստատիտողներին հեստոր հայտարարեց, որ 5000-ից ավել զոհը իրավիճակը չի լարել։
Տիկին Բաղդասարյան հենց նոր հայտարարեց, որ դուք ասացիք, որ արեստացին է։ Ինչպես եւ դուք արեստացին ասացիք, լրատվամիջոցները դուք շարունակում եք ստել։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում։ Մի շահարկել։ Հայ հեղափոխական եղել, երկիրը կործանեցի, դանից առաջացել։ Դուք արեստացին մենք ենք առաջացել։ Գորում եք շատ բարձր, ձեր ասածը համարյա չի լսվում։ Ուրեմն արեստացին առանց գորալու լրատվամիջոցները դուք եւ ձեր պետքերը դուք մեզ եք սպասարկում։ Ոչ, սպասարկում են այն լրատվամիջոցները, որոնք անվանարկել են եւ որոնք ես ու դուք գիտենք ինչի մասին։ Ուրեմն Տիկին Բաղդասարյանը ասաց, որ լարվածությունը առաջացել է արեստացին։ Լարվածությունը առաջացավ, որովհետեւ դուք 10000 քառակուսի կիլոմետր տվեցիք Թուրքին։ Ձեր տվածը Լիբանանի եւ Կիպրոսի չափ ա։ Դուք պրոբլեմ առաջացավ, ճգնաժամն առաջացավ, որովհետեւ դուք պատերազմում պարտվեցիք։ Մի թաթեք ինձ։ Պրոբլեմը ճգնաժամը առաջացավ։ Այս ամենի մեջ դաշնակցությունը նախորդող տարիների Այո, ճգնաժամը առաջացավ։ Այո, ճիշտ եք ասում։ Արեստացին չի, պրոբլեմը առաջացավ, ես չեմ լարում, դուք լարում եք վարչապետը, դա համար հազարավոր ոստիկաններով ա գնում, ոստիկաններով ա գնում եկեղեցի։ Ես վերջացնում, տարբեր քաղաքական ուժերի կողմից, այլ այդ թվում նաև հայ հեղափոխական դաշնակցության եղել են կյանքին եւ առողջությանը սպառնալիք երկրի թիվ 1 դեպքի։ Եթե որևէ մեկի կողմից սպառնալիք ա, եթե մենք լինենք իշխանության, Ղարաբաղից 9500 քառակուսի կիլոմետր տարածք Թուրքին չէինք տա։ Դուք տվեցիք Կիպրոսի չափ տարածք Թուրքին։ Մենք լինենք իշխանության, Հայաստանի արևելյան սահմանները օտար զինվորներ չէին վերահսկի։ Մենք լինենք իշխանության։ Բա ինչի՞ չեք իշխանության, ինչու ժողովուրդը ձեզ չի վստահում։ Որ այդ օրիշ խնդիր ա։ Ժամանակին դուք այնքան եք մղսել այս կներեք, թողեք ես իմ հարցին պատասխանեմ, հարցը հատվածում, երբ որ դուք իշխանություն եք եղել։ Տիկին Բաղդասարյան, չէ, ես խնդրում եմ, որտեղ այսպես շատ երկար։ Հասկացա, ես խոսեմ, թողեք պատասխանեմ, արեստացին չի եղել։ Բայց դուք զայից եք սկսում ամեն ինչ, բայց դուք արդեն ասացիք, խնդրում եմ։ Ես ուզում եմ ձեր պահանջություն չի եղել, դուք ստում եք, որ ասում եք արեստացիներ կոնֆլիկտը։ Դուք ասում եք կոնֆլիկտը արեստացիներ, կոնֆլիկտը արեստացին չէ։ Հարգելիներս խնդրում եմ։ Դուք ասեցիք, որ կոնֆլիկտը արեստացին չէ։ Ձեր կարծիքն ասեք, խնդրում եմ Տիկին Բաղդասարյան, շարունակենք։ Ձեր պահանջներին եմ ուզում վերադառնալ։ Ինչ եք կարծում, ժամանակավրեպ չեն արդյոք։ Հենց ձեր շարժման անդամը նոր ԲՀԿ-ից ենք խոսում, իշխանության հետ արտահերթի հարցով պայմանավորվածության է եկել։ Որպիսի Հայաստանում իրավիճակ փոխվի, անհրաժեշտ են արտահերթ ընտրություններ։ Մենք դրա մասին խոսել ենք դեռևս նոյեմբեր ամսին։ Հիմա այդ պայմանավորվածությունը մենք խոսում ենք, որ Հայաստանում անհրաժեշտ է անցկացնել արտահերթ ընտրություններ։ Եվ Գագիկ Ծառուկյանը հանդիսանալով Հայնիկի փրկության շարժման անդամ կուսակցության ղեկավար այդ տրամաբանության մեջ քննարկել է արտահերթ ընտրություններ անցկացնելու խնդիրը։ Ինչն է այդտեղ հատկացությունը։ Որ տրամաբանության մեջ, բայց դուք ուզում եք Վազգեն Մանուկյանը դառնա վարչապետ, որն էլ անցկացնի արտահերթ ընտրություններ։ Որպեսզի Վազգեն Մանուկյանը դառնա վարչապետ եւ անցկացնի արտահերթ ընտրություններ, այս վարչապետը պետք է հրաժարական տա։ Այսինքն դուք բացառում եք, որ ինչպես նախնական հայտարարություն է եղել նույն Ծառուկյանի կողմից, որ օրինակ Փաշինյանը հրաժարական է տալիս, մենք չենք առաջադրում տեխնացու, այսինքն ԲՀԿ-ն տեխնացու առաջադրի եւ այդ տեխնացուն լինի Վազգեն Մանուկյանը, ձեր ասածը դա է ենթադրում։ Երբ Փաշինյանը հրաժարական տա, լավ, այդ ժամանակ կտեսնենք ԲՀԿ-ն ինչ կասի։ Այս պայդրությամբ ես բացարձակաբար այս պայդրությամբ ես այդ թեմայի շուրջ չեմ ուզում ընդհանրապես խոսեմ, ավելին ես ԲՀԿ-ի հետ այդ հարցը չեմ քննարկել եւ ԲՀԿ-ն իր հարցերը իմ հետ հաստատ չի քննարկել։ Լավ, Տիկին Բաղդասարյան, շարժման հանրահավաքային գործունեությունը ձեր որոշման, մասնավորապես արտահերթի անցկացման վրա ուզում եմ իմանալ ձեր կարծիքը ինչ ազդեցություն է ունեցել։ Հենց շարժման համակարգողն է ասել պարոն Իշխան Սաղաթելյանը, Դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչը, որ ընտրությունների իշխանությունը գնաց շարժման ճնշման արդյունքում։ Ես չեմ Պարոն Խաչատրյանն էլ չէ, հենց նոր էլ դուք այդ միտքը կրկնեցիք։ Անտարակույս, այլապես եթե նայենք Իմ քայլը խմբակցության հայտարարությունը փետրվարի 10-ի, հա։ Դուք ավելի լավ գիտեք։ Երկը ավելի լավ գիտեմ։ Փետրվարի 10-ի հայտարարությունը եւ մի քանի օրվա վարչապետի Facebook-յան գրառումը, ինչ է փոխվել Հայաստանի Հանրապետությունը, բացի իհարկե նրանից, որ վարչապետը եւ զինվորված ուժերը իրար հետ դուրս եկան անթակույց հակամարտության եւ վարչապետը երկրին հասցեց հերթական ցնցումը, որևէ այլ բան չի փոխվել, բացի այն, որ մենք շարունակել ենք պայքարել փողոցում։
եւ պետք է լիներ ինչ որ մի խթան, մի ուժ, որը ստիպեր իմ քայլի падգամավորներին ասել, որ չէ, հիմա արդեն ժողովրդական Ձեզ ստիպել են Տիկին Բաղդասյան։ Ես կարծում եմ, որ իմ քայլը խմբակցությունը իր մոտեցումներով հանդերձ ցույց է տվել, որ ստիպել բառը տեղին չէ։ Այն, որ որոշ քաղաքական ուժեր փորձում են նույնականացնել քաղաքական ճգնաժամը իրենց ազատ գործունեության հետ, որը դուք տեսել եք պարզ եւ հստակ կերպ, որ որևէ կերպ չի խոչընդոտվել։ Մարդիկ այսօր էլ Բաղրամյան պողոտան մի քանի վրանով փակել են, այո, մարդիկ խոչընդոտում են падգամավորների ազատ տեղաշարժը։ Ընդունենք, որ իրենք իրացնում են սահմանադրությամբ իրենց վերապահված իրավունքը, բայց բնականաբար սա պետք է չխոչընդոտի այլոց իրավունքները։ Բայց այն, որ արտահերթ ընտրությունները պայմանավորված են բացառապես հայրենիքի փրկության շարժման գործողություններով, բնականաբար ոչ։ Շատ կարևոր է, որ երկրում լինի կայունություն։ Ես ուզում եմ հավատալ, որ անգամ արտախորհրդարանական ուժերը դրա ցանկությունը ունեն, բայց ինձ համար շարունակում է անտրամաբանական մնալ, թե ինչով է պայմանավորված պարոն Խաչատրյանի վստահությունը, որ հնարավոր կլինի որևէ եղանակով Վազգեն Մանուկյանին բերել իշխանության։ Ես կարծում եմ, որ ունենալով քաղաքական բավականին խորը վերլուծությունների ունակություն եւ քաղաքական հոտառություն, պարոն Խաչատրյանը չպետք է նման միամիտ ձևակերպում անի, որովհետեւ այն բանակցությունները եւ քննարկումները, որոնք տեղի են ունեցել Բարգավաճ Հայաստան կուսակցության եւ երկրի վարչապետի միջև, գալիս են մեկ եզրահանգման, որ արտահերթ ընտրությունների գնալու համար պետք է խորհրդարանը արձակվի իրավունքի ուժով։ Հիմա ինչու են Վազգեն Մանուկյանի թեզը առաջ տանում եւ ինչով է պայմանավորված, որ մարդիկ կարծում են Վազգեն Մանուկյանը որևէ կերպ, որևէ եղանակով կարող է դառնալ երկրի վարչապետ, այն էլ ժամանակավոր այնպիսի մոտեցմամբ, որը նշվում է, իրականությունից շատ հեռու է։ Իրապես ես շարունակում եմ պնդել, որ այսօր եւ միշտ երկրում որոշողը պետք է լինի ժողովուրդը։ Ժողովուրդը, որից դուք այդքան աջակցություն եք ակնկալում եւ ցավոք չստացաք։ Ժողովուրդ, որը որոշում է կայացնելու եւ ցավոք սրտի ոչի օգուտ ձեզ։ Ժողովուրդ, որը տեսել է ձեր կառավարումը եւ հաստատ գոհունակություն չունի պարոն Խաչատրյան եւ անգամ անհատների բարձր վարկանիշը չի կարող ստվերել պատմության այն ամոթալի էջերը, որոնք գրվել են կառավարման այն ժամանակաշրջանում, երբ դուք եղել եք իշխանություն։ Եկեք մենք ֆիքսենք մեկ հանգամանք, մեր երկրի համար պետք է կայունություն, համաձայն եք, չէ՞։ Հարցերը միասին։ Համաձայն եք, չէ՞։ Հարցերը ցանկով տվեք, ցանկով։ Огласите весь список, пожалуйста։ Եթե այս մոտեցմանը դուք համակարծիք եք եւ չեք տանում այս ամենը այլ դաշտ, պարզապես իշխանություն գետ բերելու, ես ասում եմ, արտահերթ ընտրությունները լավագույն հանգուցալուծումն է, պարոն Խաչատրյան։ Շատ լավ։ Այլ հարց, դուք ուզում եք իրապես երկրի համար կայունություն, թե ոչ։ Երրորդ հարցն է։ 3 անգամ նույն հարցն եմ տվել։ Խնդրում եմ կարճ արձագանք։ Շատ լավ, ուրեմն կանոնության մասին խոսամ մի քաղաքական ուժ, ով որոշում անկարծ պատերազմական վիճակում գտնվող երկրի գլխավոր շտաբի պետին պաշտոնան կանի։ Դրանով իհարկե դուք երկրում կանոնությանը շատ մեծ դրական ազդակ եք հաղորդում։ Մյուս խնդիրը մենք ինչ են կարող, ես ընդունում եմ։ Ես նախորդեց այն հանգամանքից հետո դուք հարց եք տալիս, ես հարգելով ձեզ պետք է պատասխանեմ։ Մի հարգեք, ինձ պետք չի ձեր հարգանքը։ Ես այնուամենայնիվ պետք է ասեմ, նման որոշում է եղել է, երբ այնուամենայնիվ։ Ես չեմ ուզում իր հարգանքը, թող չպատասխանի։ Դուք ասում եք գլխավոր շտաբի պետին։ Վերջում կարձագանքի։ Վերջում էլի հայր թողեք ես խոսամ։ Ես ընդունեցի դուք ինձ հարգում եք լրացուցիչ հիմնավորումներ պետք չեն։ Այո, իհարկե։ Եղել են անցյալում եւ սխալներ, եւ թերություններ, եւ զանցանքներ։ Բայց անցյալում Հայաստանը եղել է, հաուց աշխարհը եղել է 42000 քառակուսի կիլոմետր։ Ձեր ստեղծած Հայաստանը 10000 քառակուսի կիլոմետրը տվեց Թուրքին։ Անցյալում բոլոր սխալներով հանդերձ Հայաստանի արևելյան սահմանները հսկում էր հայկական ուժը։ Բոլոր սխալներով հանդերձ Սյունիքի բնակավայրից մի քանի մետրի վրա թուրք չկար։ Բոլոր սխալներով հանդերձ այդքան գերի Հայաստանը երբեք չի ունեցել։
Վերադառնանք այն ժամանակահատվածին, երբ մենք եղել ենք իշխանության մաս։ Թվերով վերցնենք, նայենք, լավ, դա Հայաստանի տնտեսական աճի երկնիշ տնտեսական աճի ժամանակաշրջանն է եղել։ Ամենակիչ զոհերը Արցախյան ճակատի վրա եւ սահմանի վրա եղել են այդ ժամանակահատվածում։ Ամենակիչ բախումները եղել են այդ ժամանակահատվածում։ Դուք այդ ամեն ինչը կործանեցիք։ Դուք ելի եմ ասում, Կիպրոսի եւ Լիբանանի չափ տարածք տվեցիք Թուրքին։ Դուք ստորագրեցիք մի խայտարակ փաստաթուղթ եւ Ալիևը նույնիսկ այդ փաստաթուղթը ստորագրելուց հետո դրան չի հետևում։ Նույնիսկ դրանից հետո Խծաբերդ եւ հին թաղերը տարան ինան։ Եվ դուք ստորագրել եք, որ զորքերը կկանեն այնտեղ, որտեղ կանեն։ Պարոն Խաչատրյան, դուք կրկնվում եք, խնդրում եմ։ Այո, ես կրկնում եմ, որովհետեւ Տիկին Բաղդասարյանը իրականությունը աղճատում է։ Մենք կահանության կողմնակից ենք, դա մարել ասում ենք, այն կառավարությունը, որը երկիրը ասել է կոլապսի եզրին, պետք է գնա, պետք է գա ժամանակավոր իշխանություն, ժամանակավոր կառավարությունը պետք է կայունություն հաստատի երկրում, հետո արդեն համեմատաբար ավելի համերաշխ պայմաններում, համեմատաբար ավելի կայուն պայմաններում մենք պետք է գնանք ընտրության։ Եվ բռնության մասին, այն մարդիկ, ովքեր գոռում էին առանց Թավիշ Հայաստան, դրանք բռնության կոչ էին անում։ Վարչապետը Ալիևի հետ այդ խայտարակ փաստաթուղթը ստորագրելու ժամեր հետո ուղիղ եթերում Ալիևի առաջ ծնկի գալուց հետո ուղիղ եթերում գոռում էր ես քաղաքացու վրեժի կոչ եմ անում։ Դա էր բռնության հիմքը։ Հիմա իրանք ցանել են քամի, փոթորիկը իրանց դեմքին է խփում։ Իրանք ասում են երկրում կանոնություն չկա, ժողովրդի հետ չեք շփվում։ Հա, մենք Ուջանի երեխեքի հետ ներողություն չենք շփվում։ Տիկին Բաղդասարյան, խնդրում եմ գլխավոր շտաբի պետի մասին ձեր տեսակետը արտահայտեք։ Հետ կապված եւ բազաբանումները եղել են, որը եղել է քաղաքական կբերի մեր ստուդիա։ Քաղաքական որոշակի հայտարարություններից հետո է հաջորդել, ես կարծում եմ, որ իրավաչափ է։ Վերադառնալով պարոն Խաչատրյանի հնչեցրած կարծիքներին, երբ որ նշում է Դաշնակցության կառավարման տարիները եւ երկնիշ տնտեսական աճը, պարոն Խաչատրյան, իսկ ձեր նախարարները քառանիշ թվերով աճ ունեցել են տնտեսական սեփական եկամուտների առումով, կասեք, չէ։ Ես չգիտեմ, ես ուրիշների փողը չեմ աշում, բայց եթե կար որոշակի կասկած, շարունակելով ընթացենք առաջ, ես չգիտեմ քրեական գործեր հարուցված կան թե չէ, բայց այն ամենը Պարոն Խաչատրյան, դուք հարց տալիս եք, ես արձագանքում եմ, դուք ասում եք հիմա երկրին պետք է կայունություն, ես համաձայնում եմ, որ այո պետք է, եւ պետք է, որ քաղաքացին կատարի ընտրությունը եւ իմպերատիվ կերպով որևէ քաղաքական ուժ չի կարող խոսել ժողովրդի հետ, պարոն Խաչատրյան, այլևս անցյալում են այն ժամանակը, երբ որևէ ուժ կկարողանա թելադրել, այս ժողովրդին թելադրել չի լինի, եւ դուք չեք որոշողը, թե ով է լինելու իշխանություն եւ ով չի լինելու։ Փառք Աստծո, ժողովուրդը իմաստուն է, կանի ընտրություն, եւ ցավոք հասկանալի է Տիկին Բաղդասարյան եւ վերջին հարցն եմ տալիս Տիկին Բաղդասարյան։ Տիկին Բաղդասարյան, կլինի ընդդիմադիրների հետ նաեւ գրավոր համաձայնություն, հուշագիր Փաշինյանի հրաժարականի դեպքում տեխնացու չառաջադրելու մասին, թե կսահմանափակվեք այս բանավոր համաձայնությամբ։ Ես նման գործընթացին տեղյակ չեմ եւ իրավասու չեմ պատասխանելու, այո, իրավասու չեմ պատասխանելու, տեղյակ չեմ թե ինչպիսի ձևաչափով են նման քննարկումները գնացել։ Ես կարծում եմ, որ քաղաքական դաշտում եթե կա կոնսենսուս եւ եթե քաղաքական ուժերի ղեկավարները եկել են համաձայնության, հավանաբար այս հարցը քննարկել են։ Մենք այս պահին պետք է ֆիքսենք, որ գոնե խորհրդարանական ուժերի տեսանկյունից հանգուցալուծման ճանապարհ կա։ Կուզենայի, որ արտախորհրդարանական այն ուժերը, որոնք իրենց հռչակել են ընդդիմություն, եւս կարողանային խոսել այն դիրքերից, որը իշա Հայաստանի կլինի, իշա պետականության եւ ժողովրդի։ Այսինքն դուք հուշագրի մասին ստորագրվելիք տեղեկություն չունեմ։ Եղավ, շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, ստուդիայում հյուրընկալել էինք իշխանական Իմ քայլի падգամավոր Նազելի Բաղդասարյանին եւ Հայրենիքի փրկության շարժման անդամ Դաշնակցության ներկայացուցիչ Արթուր Խաչատրյանին։